Պատկերացրեք ցորենի հատիկ։ Փոքրիկ ցորենի հատիկ, որը եթե գետին ընկած լինի, անգամ չեք էլ նկատի։ Այն շատ փոքր է, բայց եւ շատ ուժեղ։ Եթե ցորենի հատիկը բռունցք ունենար եւ կարողանար հարվածել, ապա կտապալեր նույնիսկ ամենաուժեղ բռնցքամարտիկին։ Զարմանալի բաներ եմ ասում։ Մի քիչ համբերություն։ Բարի երեկո, եթերում է երջանկության մեխանիկան եւ այս արձակ հետաքրքիր պատմությունը այն Աղջինակի պատմությունն է, որն այսօր իմ տաղավարում է իր ընտանիքով։ Ես այսօր կանեմ բացառություն եւ կներկայացնեմ սկզբում դստերը։ Ռիմա Կարապետյան, ինձ թվում է ապագայում հայտնի արձակագիր, պատմվածքների հեղինակ, Սաթենիկ եւ Արտուր հրաշալի զույգի դուստրը։ Բարի երեկո, Ռիմա։ Բարի երեկո։ Եվ արդեն քո թույլտվությամբ ես ներկայացնեմ քո ծնողներին, մարդիկ, ովքեր շատ քաչ ծանոթ են մեր հանդիսատեսին, իրենց գործնայությամբ, բայց իրենց ընտանիքով ոչ այդքան։ Այսպիսով, տան հայրը, մասնագիտությամբ դերասան, Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի եւ պատանի հանդիսատեսի թատրոնի դերասան Արթուր Կարապետյանը, բարի երեկո Արթուր։ Բարի երեկո։ Ձեր հարգարժան տիկինը, մասնագիտությամբ դերասանուհի, նորից Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնի դերասանուհի, բայց երկուսի ձայները դուք շատ լավ ճանաչում եք բազում ֆիլմերի կրկնօրինակումներից եւ առհասարակ ինձ թվում է դուք մարդկանց այնքան հարազատ կլինեք, որքան այս պահին ինձ համար եք հարազատ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Սուրճ չէ, սուրճ չէ, թեյը խմեք։ Ես ձեզ թեյը հյուրասիրեմ մեծ հաճույքով։ Ես էլ հաճույքով։ Հաճույքով կխմեմ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, սկսեցի այսօր բացառությամբ իմ հյուրի խոսքերով, պատմությամբ ցորենի հատիկի մասին։ Հետաքրքիր է ռիմա այդ ցորենի հատիկի դիտարկումը, որտեղից է ծագել ծնվելքո մեջ եւ ինչպես պատահեց այդ պատմության ծնունդը։ Այսպես, դե ինքը աստվածաշնչյան սկիզբ ունի, քանի որ Քրիստոսն էր խոսքերի մեջ նշել ցորենի հատիկի մասին։ Պատմությունը հետևյալն էր, որ Հայաստանում կա անգլախոսների միություն, այդ English Speaking Union, այդպես է անգլերեն, ամբողջ աշխարհից, այսինքն պատրոնը այդ կազմակերպության հենց մեծ Բրիտանիայի թագուհին է, ու ինքը ճառասացության մրցույթ էր։ Ես մասնակցեցի այս տարի, եղա մրցույթի հաղթողը Հայաստանում ու մեկնեցի Մեծ Բրիտանիա, Լոնդոն։ Օպրես։ Ո՞նց փախեցի։ Լոնդոն, ու այնտեղ արդեն մասնակցեցի համաշխարհային այդ Public Speaking Competition-ին։ Պես ու ճառը հենց ծնվեց դրանից, այդ թեման վերածնունդ, վերանորացում թեման այդպիսիններ ու ցորենի հատիկը իմ կարծիքով վերածնունդի ինքնազոհողության ամենակատարյալ օրինակներից է։ Հետաքրքիր է, որ նշեցիր վերածնունդը եւ որպես մարդակենտրոնն արվեստ, չէ՞, վերածնության ժամանակաշրջանը եկավ վերջելու բոլոր ասկետիկ ուղղությունները եւ ի վերջո վերեց մարդակենտրոն արվեստը եւ այսօր մենք այդքան մարդու մասին խոսում ենք, բայց իրական շատ պակասում է մարդու այդ շփումը։ Այս Աթենիկ Խախնազարյան եւ Արթուր Կարապետյան զույգը արդյոք հասցնում է տանը զուտ մարդկայինորեն իրար հետ շփվել, անկախ գործերից, անկախ ընդհանուր պլաներ քննարկելուց։ Հա, Աթեն։ Ինձ թվում է ճիշտ կլիներ ռիմային հարցը։ Այդ ռիմային սկզբների մասին։ Ես ռիմայից կհարցեմ, արդյոք որքան եք դիճում։ Հասցնում ենք, ժամանակ գտնում ենք։ Բայց չէ, ժամանակը ես գիտեմ, որ գտնում եք։ Նկատի ունեի, արդյոք կարողանում եք զտել ձեր գործնական խոսակցությունները մարդկային շփումից։ Այսինքն դուք նույն մասնագիտության տեր մարդիկ լինելով միշտ գիտեմ, այ այստեղ այս ներկայացման մեջ այսինչ բան այնպես չհասացիր։ Միշտ չէ, որ ստացվում է։ Երբեմն այո, երբեմն ոչ, բայց կարծում եմ հաճախ ավելի ոչ, որովհետև չես կարող տարանջատել։ Գիտեք, եթե մենք լինեինք ամերիկյան հասարակության մեջ, ասենք Հոլիվուդում, ձեր ընտանիքը վստահ կհամարվեր աստղային ընտանիք։ Դերասանական աստղային ընտանիք։ Հետաքրքիր է, ինչպես է ծնվել ձեր միասնական կյանք, համատեղ կյանք սկսելու գաղափարը, եւ այնուամենայնիվ ով է ընտրողեկին, եթե տղամարդ Արտուր։ Ինչ կարելի որ Արտուրին հարցրեցիք։ Ու ոդկս կոտրվեր թատրոն չգնայի։ Հասկացա, բանը։ Այսինքն իմ փարագայում բանակ չգնայի, որովհետև երբ որ թատերական ինստիտուտի առաջին կուրսից տարան բանակ։ Որ թվին։ 83։ Բայց ինչի տարան առաջին կուրսից։ Դա հենց դա առաջին տարին էր, որ այդ բրոնյան չկար արդեն, ինստիտուտներից բանակ էին տանում, եւ մի կուրս սովորեցի, գնացի բանակ, վերադարձա եւ արդեն երկրորդ կուրս, որ սկսեցի շարունակել ուսումս, հանդիպեցի Սաթենիկին եւ ամեն ինչ հենց այդտեղ էլ սկսվեց։ Ինչ ամեն ինչը, ինչ։ Հա, ես էլ շատ կուզեմ իմանալ, ինչ ամեն ինչը։ Ասում եմ, որ շատ խմած էի։
բանակից նոր եք եկել, նորից վերընդունվել եք, այսինքն երկրորդ կուրսից արդեն շարունակում եք։ Հա, ես արդեն երկրորդ կուրսում էի, տեղափոխվել էի երկրորդ կուրս, Արտուրը քանի որ առաջինն ավարտել էր, միանգամից եկա, որպեսզի երկրորդ կուրս նստի։ Բայց արդեն ուրիշ կուրս, չէ՞։ Այո, արդեն ուրիշ կուրս, այո։ Ուրիշ ռեկավարի։ Եվ ինչպես եղավ, մինչև վերադան նորից շարունակելու ուսումս, ես միանգամ եկել էի հարցակուրտ եւ տեսել էի իրենց քննությունը։ Ում կուրսում եք, Սաթիկ։ Ես Ալեքսանդր Քոչարյանի։ Անկեղծ ասած, շատ ինձ չէր գրավել ինձ։ Հետո։ Հետո մի օր արդեն երբ բանակից վերադարձա, ուսանողական ներկայացման ժամանակ դե տենց խուլիգանություն անում էին, երբեմն մի քանի բաժակ խմած էին խաղում այդ ներկայացումը։ Ուսանողական էի։ Ես շատ խմած էի ես։ Բայց շատ վախեցրեցին։ Փափուկ տեղեր պետք որ գլուխս դնեի, որ կարողանայի ներկայացումը այդ շարունակել։ Ասացի, սատ գլուխս դնեմ ոտքերիդ, չարարքեց։ Ես էլ շարունակեմ, ասացի, այդ էր պակաս։ Այսինքն չարարկել է, այդպես էր արտահայտում ձեզ, որ այդ էր պակաս։ Հա, ու դու չի դավեցի։ Ես հասկացա, թե ինչ կախարդանք տեղ ունեցավ, ես ինչու պահ չեմ հիշում։ Ինչ կատարվեց, հետո աչքերս բացեցի, ասեցի, որ մենք պիտի ամուսնանանք։ Սաթիկը մի հայացքով նայեց ու շամփեց։ Հա։ Ու սա իրականում է։ Սա քեզ կտա քեզ լուս, բայց ճշմարտություն կա մեջ։ Ինչ որ պատմեց Արտուրը, իհարկե իրականում ճիշտ էր, այդ գլուխս դնեմ գիրկդ։ Եղել է այդ արտահայտությունը, բայց շատ երկար ճանապարհ ենք անցել, միանգամից չի եղել, որ մենք վերջ գլուխս դնեմ ու վերջ։ Դե իր համար մոնտաժային էր այդ։ Չէ, դա սկիզբն էր հետը։ Հա։ Սա դիսկ հետո ո՞նց եղավ այդ երկար ճանապարհը։ Ոչ, գիտեմ, ճիշտ ասած, ես ինքս երբեմն մտածում եմ այդ մասին, բայց երբեք չեմ հասկանում, այդ երբ եղավ, ես չհասկացա, այդ որ պահն էր, որ ինքը դարձավ որոշիչ։ Ինստիտուտային տարիներին սոված տարիներին, բան, Խաչապուրի մի հատ Սաթիկ ջան գնա կինո։ Հա, չէ, իրականում Խաչապուրի պերաշկի չէ, իրականում ինքը անընդհատ ասում էր Սաթ, ասեմ, ասա, ասում էր Սաթ, դու ջրահարսի ես նման։ Բայց ինչ հաճելի ռոմանտիկ է դա, անչափ։ Հա։ Արդյոք, բայց չգիտեմ։ Տարիներն անցել են, Սաթենիկը չի փոխվում, չէ՞։ Ոնց ջրահարս կար, այդպես մնում է, չէ՞։ Հիմա ինչես կարծում, ինչ պիտի պատասխանեմ։ Հա, ես արդեն ասացի։ Ես ասացի այդ ջրահարսը, տեսնեմ հիմա ինչ է ասում։ Չէ, չէ, նման միշտ նման այն ծամար Սաթենիկը ջրահարսի ուրիշ։ Արտուր, իսկ ընդհանրապես բոլոր փիլիսոփաները հանգում են մի եզրակացությանը, որ եթե ուզնես պահպանել սերը, երբևիցե չպետք է ամուսնանաս։ Դուք տարիների բարձունքից երբ նայում եք այդպես է։ Նաշեն, գիտես ոնց սերը զարգացումը ապրում նաև այդ սիրահարված լինելու պահը ուրիշ որակ է, բայց հետո կյանքում որ երկար տարիներ միասին ապրում եք, հետաքրքիր զարգացում ունենում այդ սերը, ուրիշ դրսևորումներ է ունենում, որը որ չգիտեմ, հիմա գուցե բարերով չկարողանամ ճիշտ բացատրել, բայց ասում են գինին, որ հանանում է լավն է, չէ՞։ Այն էլ սերն է, սիրո մասին կարելի ասել, որ ինչքան գնում է, եթե իրոք սերմ առողջ է եղել այդ սկիզբը, հետո դու չես ուզում որ դա կորցնել, ու ամեն ինչ անում ես պահպանելու համար, տարիների ընթացքում գնալով ինքը ուրիշ որակա ձեռք բերում, ես չգիտեմ այդ ֆոնցը, այ ունեք այսպես անկաշկանդ խոսելը կամ չգիտեմ մջրարցի նման ես, թե չէ, չգիտեմ, հա, ասենք թե օրինակ, հա, եթե հարցներ նման եմ, թե չէ, ասեմ, չգիտեմ։ Այո, դա է ուզում բարձր։ Բայց դա է։ Դա այն արտաքին բանը շատ, բայց ներսում կամ մի բանոք ես գիտեի, որ ում հետ պիտի ամուսնանամ, եւ գիտեի, որ պիտի ունենամ աղջիկ, ու եւ գիտեի, որ այսինքն հրաշք պիտի ունենամ։ Ձեր հարցերի տողը շարունակում է, այսպես ասենք։ Բայց մի հետաքրքիր պատմություն ասեմ, այդ որ ասում են երազում տեսնում են, չէ՞։ Ես իմ կյանքում մի քանի անգամ երազներ եմ տեսել, որոնք իրականություն են դարձել, այդ թվում նաև երբ որ մենք ընդհանրապես որևէ կապ չունենք, ես երազումս Արտուրին եմ տեսել։ Հենց այսպես, ոնց որ կա նույնը։ Չէ, ասեմ ոնց, ինստիտուտում երբ որ խոսում ենք, թե ով ինչ կերպ կուզի ամուսնանալ, եկեղեցի կամ ինչ հագուստ կհագնի, Արտուրը միշտ ասում էր, ես ուզում եմ սպիտակ սմոքինգ հագնել եւ սպիտակ սմոքինգով ամուսնանալ, ու ինչ հետաքրքիր է, այդ երազում, երբ որ ես տեսա, մանկական երկաթուղու այդ աղբյուրները կան, ինքը կանգնած էր, ինքը չտվեց ինձ ջուր, ինքը կանգնած էր ջրի կողքը, աղբյուրի կողքը, ու ես շատ ծարավ էի, ջուր էի ուզում, ասեց, ջուր այստեղ արի խմի,
Ես լրիվ լուրջ եմ ասում, քանի որ դրանից հետո սաթիկը գնում է։ Չէ, դրանից Արտուր արի այստեղ ես այդ ջուրը պետք է։ Անդակարակը ես երազս պատմեցի ու ընկերուհիներիցս մեկն ասաց գնալու եմ պատմեմ, ասի չպատմես, թե չի շատ կոգևորվի։ Բայց հետո իրականություն դարձա։ Բայց գիտեք, անհնար է գաղտնիք պահել Հայաստանում։ Եթե երազը տեսել ես, բոլորը պետք է իմանան։ Հա, հիմա արդեն բոլորին պատմեցի։ Տարիներ հետո բոլորին։ Իսկ հետո բուն ամուսնական առաջարկություն ինչպես տեղի ունեցավ։ Այդ շատ մեծ ռիսկի գործ է դա։ Հա, ես էլ չեմ հիշում։ Չգիտեմ։ Չէ, ես հիշում, դա, հա, ես։ Ոնց։ Ասեմ, մեր կյանքում հետաքրքիր մի քանի օրեր կան, որ իր առաջարկությունը առաջ անգամ ես այն արեցի մարտի 7-ին։ Դուք ստեղծել եք կանանց եւ գեղեցկության ձեր տոնը։ Մարտի 8-ը չի, ապրիլի 7-ը չի, մարտի 7-ն է։ Շարունակությունը ազնիվ լսեք։ Մարտի 8-ին մի տարի հետո սատիկին բերեցինք մեր տուն։ Մի տարի հետո։ Հետո։ Մարտի 9-ին։ Երկու տարի հետո մարտի 9-ին ծնվեց մեր աղջիկը։ Իսկ մարտի 10-ին ինչ որ կարևոր բան պետք է տեղի ունենար ըստ այդ հաջորդականության։ Իսկ դու մարտի 10-ին, այո, արդյունքը կլինի արդեն։ Հետաքրքիր է, տես հայրիկն ու մայրիկը խոսում են շատ ռոմանտիկ գեղեցիկ մի աուրա է մեր հյուրասրահում հանրայինի, իսկ տանը իրականում կենցաղային փոքրիկ խնդիրները, չեմ ցանկանում արդյոք նրանց այս իդիլիային վիճում են թե ոչ։ Անպայման, ոնց կարող են էմոցիոնալ մարդիկ, երբ որ ստեղծագործ են, արվեստագետ են, ախ, դերասանները էլ չասեմ, ոնց կարող է, ընդհանրապես, նույնիսկ նորմալ ստանդարտ, ոչ թե վատ իմաստով այդ բառը, այլ նորմալ ընտանիքներում առանց վեճի հնարավոր չի ընտանիք, այդ ինչ-որ մեծ սուտ բան կլինի։ Իսկ ասես վատ սովորություն, թե հայրիկի, թե մայրիկի։ Օրինակ դարակը բաց թողնել, չի։ Ծխել։ Ես ինձ գիտեմ պլակատներով, ինչերով, արդեն այն ասացյանի ահասել, որ ես մեր ճաշասենյակում, ես ճիշտ ասած ինքս չեմ շատ սիրում, թույլ չեմ տվել, որ հերոստացույց դնեն։ Որովհետև եթե հերոստացույց դնեն, շատ ման անընդհատ նայել ու անընդհատ ծխել, այդ ծխի հոտը այդ ահավոր է պապայի մոտ։ Հեկտարակիցի։ Իսկ մայրիկի։ Իսկ մամայի մոտ էլ վերջերս ձևավորվել է, որ ինքը կոմպի մոտ անընդհատ նստում է վերջի կենում։ Ես վերջապես կոմպի ոնց հասկացավ, թե դրա համար դա արդեն իր կոմպոնենտ։ Բայց ես վերջապես տարիներ հետո որոշեցի հաղթահարել այդ բարդույթը, եւ ես էլ ծանոթանամ կոմպյուտերին ու հասկանամ, թե ինչն է, որ անընդհատ համ աղջիկա ստանում համ ամուսնուց։ Ու վերջը մոլորում եք կոմպյուտերը։ Ես ինքս ես հիմա հասկանում եմ իրենց։ Հա, բայց ես նաև սովորում եմ։ Սաթիկ, ուզում հասկանալ, одноклассники եք մտնում այդքան։ Ոչ։ Բա ես լիքը ուրիշ բաներ եմ, одноклассником մեր Արտուրն է։ Փաստորեն Արտուրը одноклассником է, հիմա Արտուրը одноклассником է։ Այո, այո։ Մարգերացրեք ողջ հանրապետությունը իմացավ։ Իսկ ես կարդում եմ, ինձ համար ինչ է հետաքրքիր։ Ամեն ինչ կա, բառը գրում ես ու ինքը վերմա այդ ինֆորմացիան, այդ ամեն ինչը շատ հետաքրքիր։ Բացառիկ սերնդի, այս սերնդի բացառիկ ներկայացուցիչ, որ գիտի, որ բառը գրում ես ինֆորմացիան վերմա, վաու։ Ու հասկանում ես, ես ինքս դրա մեջ, այն որ գայթակության պահը այնքան շատ է, որ երկրագունդը ոնց որ թե հապիտ մեջ, իհարկե վտանգավոր է, բայց միևնույն ժամանակ ինքը այս պահին, քանի որ ես նոր եմ, մի քիչ ինձ տարել է։ Հետո դառնես ակամայց կոսմոպոլիտ մտածող, եթե անգամ նեղ ազգայնական ես։ Մի հարց, Լև Տոլստոյն ասում է, սիրելը լավ է, սիրված լինելը երջանկություն։ Ձեր երկուսի պարագայմով է ում սիրում եւ ով է երջանիկ կամ ով է մյուսի համար խելագարվում։ Դե լավ, անկեղծ, ինչքան եք իրար ասում, որ սիրում եք։ Հաճախ։ Հա։ Դերիվ անկեղծ։ Հա։ Դու այսօր մեր Երևի ստի չափանիշն ես, չես ողնի մոր։ Ստեն։ Երևի վերջի անգամ 3-3 ան եղավ։ Իրար ասացին, հենց այդպես։ Փոքրիկ վեճից հետո էր դա։ Չէ, պապան երևի զանգում է կոմպի մոտից անը։ Կոմպի մոտից անը։ Չէ, լավ լուրջ չէ, հաճախ։ Հաճախ, այդ մի բան հաճախ, ինչքան էլ ասենք կռիվներ։ Զեն ես ու վեճի այդ թեման ամփոփենք։ Մի անգամ վիճում ենք սատկետ։ Հիմա շատ փոքր էր դեռ, նո, քան տարեկան էր, 10 հայրի։ Ինչքան? 13 տարեկան։ Վիճում էինք նենց լավ ջիգերով վիճում էինք, ասես լավ ինչ եմ տարապում, ոչ որս կոմից է զբարեկան, ոչ մորս,
Եկերիմոնը գլուխը հանգիստ բարձրացեց իմ ինջելոց, արդեն սովոր էլի, դրան ասեց, հանգստացեք, իմ կողմից երկուսդ էլ բարեկամ եք։ Ու վերջացավ է տորվա վեճը։ Պաստորի խաղաղարար աղավն ես նաև խաղաղություն սպրում։ Հետաքրքիր է, որ ընտանիքում պետք է լինի կարևորագույնը լավ բարի դրական միջավայրը, մտնոլորտը չէ, որպեսզի ամեն ինչ լինի համահունչ, և հիմա այս միջավայրը նրանք իրենցով բերել են մեր հյուրասրահ, ասում են շատախոս կնոջ երջանկությունը լրակյաց ամուսինն է։ Այ հետաքրքիր է ձեր ընտանիքում ով է ավելի շատ խոսում և ով է հիմնականում դոմինանտ, դա լինում են չէ ընտանիքում, ասում են զանգակ, բամբակ կամ ժողովրդական խոսքով։ Երկուսը նայեցին իրար։ Որովհետև երբ որ ես լռում եմ, Արտուրն է խոսում, երբ որ ես եմ խոսում, Արտուրն է լռում։ Դրա համար իմ անունը լռում է։ Չէ, երբ որ Սատիկն է սկսում խոսել, արդեն վերջ չունի։ Հա, մեկ էլ կոմպով է այդ ամեն ինչը դատարկ։ Ես, հա։ Սատիկ, խոսեցինք այդ ամուսնության հասունացման պահից ու չհասկացանք ի վերջո երբ որոշումը կայացվեց, այսինքն ընթացիկ տարբերակը, արդյունքում դուք ամուսնացաք մարտի 7-ին։ 7-ին։ Մարտի 8-ին, չէ, 8-ին, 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 2 տարի հետո, ճիշտ, Ռիման։ Ինին Ռիման ծնվեց։ Ահա, հիմա մի հարց, որտեղ ամուսնացաք եւ եկեղեցով էր թե ոչ ու ինչ, չէ՞։ Չէ, ցավոք սրտի այդ մեր ամենը մեծ մեծ սխալներից ես կասեի։ Բայց թողում ասեք, ինչ չէ, ինչու սկզբից ասեցի սխալից, որովհետև ես հիմա հասկանում եմ, որ դա սխալ է։ Բայց թողում այն ժամանակ էր, որովհետև շատ կարևորություն չէինք տալիս, ոչ էլ մտածում էինք։ Բայց հիմա ես կարծում եմ ինքը արդեն սխալի է վերածվում, որ ժամանակն է շուտապույտ ուղղել այդ սխալը, ու մենք պարբերաբար մտածում ենք այդ մասին ու ոչ մի կերպ չեն կարողանում որոշումը կայացնել։ Իսկ մեր մանկ կազմակերպի, չէ՞։ Ես այդ ամենին այլ կերպ եմ նայում, փոքր, ես կարծում եմ, որ մենք անցնում ենք ինչ-որ հասունացման շրջան ենք անցնում, և կամաց-կամաց պատրաստվում ենք դրան։ Չնայած ես համաձայն եմ Արտուրի հետ, նաև այդ առումով։ Գիտեք, նազենջան, ամեն ինչ… Ոնց էր գիտակցված մկրտություն է, ուզում եք ասել։ Ամեն ինչ իր ժամանակն ունի և ոչ ինչ կյանքում պատահական չի լինում, գուցես էլ պատահական չի մեր կյանքում և ամեն դեպքում մենք մեր հոգու խորքում, ես համոզված եմ, ինքս համոզված եմ, որ դա լինելու է, պահը գալու է, և ուզում եմ դրան մինչև վերջ պատրաստ լինենք մենք։ Հիմա կարող մի քիչ անհեթեթ չէ իմ ասածը, մի ամբողջ կյանք եք ապրում, կարծում եք թե պատրաստ, բայց չէ, ոսկե դրա մասին չի, երբ որ դու մտնում ես եկեղեցի, դու պիտի մտնես մաքուր։ Հասուն, պատրաստ։ Հասուն, այո, հիմա մենք փորձում ենք անցնել այդ ճանապարհը, որ իրավունք ունենանք ոտք դնելու։ Ճիշտ ասած, ես չգիտեմ որտեղ է սկսվում այստեղ ճշմարտությունը, որտեղ սխալը, որտեղ է ճիշտ, որ մենք երբ պատրաստ կլինենք, արդյոք մենք ենք որոշում, ինքը մի քիչ վտանգավոր պահ է, ես չգիտեմ, կարծում եմ ամենաճիշտը, որ շատ չձգենք։ Համենայն դեպս մտածող մարդը միշտ վաստակում է ճշնամիներ, դրա համար պահ է գալիս, որ պետք է մտքերը դնել մի կողմ և երբեմն գործել բնազդաբար և մտնել եկեղեցի ուղղակի։ Սաթիկ, Հախ Նազարյան ազգան ունեմ, շատ յուրօրինակ ազգան ունի, հետաքրքիր է դուք արմատներով որտեղից եք և դերասանական ջիղը ձեր գեներում եղել է, թե ոչ։ Չէ, միանգամից ասեմ, դերասանական ջիղ, համենայն դեպս ես չգիտեմ, բայց կարծում եմ նաև չկա, ինքը իսկապես շատ հազվադեպ հանդիպող ազգանուններից է, մամայի կողմը կեսը վանեցիներ են, կեսը կողպեցիներ, պապայի կողմը Սուրմալու Արևմտյան Հայաստանից են բոլորը, որևէ մեկը… Բայց ուր են գաղթել, ուր են եկել։ Եկել են, ուրեմն ավելի շատ բան, հոկտեմբերյան, շատ սահմանին մոտ են եղել, հիմա ներկայիս Արմավիրի շրջան, Մարս, ընդեղ են ապրել։ Դուք ինքներդ ծնվել եք… Ես ծնվել եմ գյուղում, մեծացել եմ գյուղում… Որ գյուղում։ Ես ծնվել եմ… Ենքան հետաքրքիր է իմ այդ պատմությունը, ուրեմն ծննդականի մեջ գրված են Ալբանդյան, ես ինքս ապրել եմ Նոր Արտագերսում, բայց հետո էլի ծնողներս ապրել են Մեծամորում ու վերջում ես հիմա Երևանում վաղուց, բայց ավելի շատ ապրել եմ Նոր Արտագերս գյուղում ու տատիկի մոտ։ Ինձ հետաքրքիր է տատիկի մոտ Նոր Արտագերս գյուղում ծամերով, բաց գույների մեջ, աղջնակը, ինչ երազանքներ պետք է ունենար, որ ընտրեր դերասանի ուղին։ Չգիտեմ, այդ ամենամեծ ցավոտ հարցերից մեկն է։ Որն է դրդապատճառը, չգիտեմ, ես անկեղծ, ես ինքս շատ հաճախ ինձ այդ հարցը տալիս եմ, նախ չեմ սիրում այդ հարցը, հա, մանկուց
Բայց այս դեպքում հա ես ինչքան ինձ հիշում եմ, ինչքա այդ գիտակցական բա, երբ որ դու արդեն գիտակցում ես, որ դու գիտակցում ես, այդ ժամանակվանից ես դերասան եմ ուզել դառնալ, չգիտեմ, գուցե անկեղծ չգիտեմ, այդ իրականությունը, այդ գյուղը, կամ ես մի անգամ մի առիթով պատմեցի, շատ եմ պատմում այդ պատմությունը, երևի չգիտեմ, բայց մի անգամ մեր տատիկի տունը շատ հեռու էր դպրոցից, երկար ճանապարհ պիտի անցնեինք, որ հասնեինք դպրոց, ու այնքան էր մեջս այդ դերասան դառնալու ցանկությունը, որ հորդառատ անձրև էր գալիս, խայտառակ անձրև, դույլով լցնում էր, ու ես հենց պայուսակս ձեռքիս դանդաղ, համառորեն դանդաղ քայլում էի անձրևի տակով, ու որովհետև բոլորը ինձ ինչ-որ տեսակ էին նայում, չէ՞ որ գյուղում ես մեծանում, արդեն բոլորը գիտեն, ա, դերասանուհի ա դառնում, վատը չէ՞ դետալ գյուղում, լիքը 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 բաներ, բայց ես բոլորին հակառակ անձրևի տակ դանդաղ ու ուզում էի ապացուցել, հա, որ ես չգիտեմ, ու թրջված մինչև վերջ գնացի, ու այդ ու դարձա, չգիտեմ, այդ թրջվելներ ինչ արել չէր արել, երևի անձրևը շատ որոշիչ դերակալում էր կյանքում։ Արթուր, դուք արմատներով որտեղից եք և հետաքրքիր է հետագայում ծանոթությունը սատիկի ծնողների ու հարաբերությունը։ Ինքն ու պապերն էլ են Արևմտյան Հայաստանից, հորս կողմից տատաս կարսեցի, պապս Անիից, մորս կողմից մշեցիներ են։ Ես անգամ գիտեմ իմ ազգանունը որտեղից է գալիս, և դա շատ հետաքրքիր պատմություն է, պապուս պապու անունը Կարո էր, ինքը շատ ժդահամարդ է եղել, և մշեցի, չէ, սա Անիում, և հեղինակություն է վայելել, մի հետաքրքիր պատմություն կապված, ուրեմն գյուղ է գալիս Թուրքիի Փաշան, դնում է մի սինի ոսկի, և ասում է, կամ դուք կբերեք, հա, իր հետը բերում է իր պահլևանին, ամշամարդիկին, ասում է, կամ մարդ կգտնեք, որը կհաղթի իմ պահլևանին, ու այս ոսկին կտամ ձեզ, կամ դուք եք գյուղը հավաքում ոսկի, եթե չկա այդպիսի մարդ, դու տալիս եք ինձ, ես գնում եմ, մտածում են, ով կլինի, այդ ժամանակ իմ պապուս պապը, պապ Կարոն, գնացածա լինում Զոքանչանոց, մտածում շատ հայկական էր, չէ, Զոքանչանոց, ու մտածում են, ասում են, ով կլինի, ասում են, պապ Կարոյի աղջիկը, պապուս Հորակույը, տեսել են, որ ինքը շատ ուժեղ կին է, ու ոնց են տեսել, ու տեսել են, ոնց է Գոմեշի ձագի մի ձեռքով վերցել, տեղից տեղ տեղափոխել, գնում են, ասում են, պիտի կռվես, ուրիշ ճար չունենք, ասում են, լավ, ասեք, որ միայն մի պայմանով կկռվեմ, եթե ինքը իմ կրծքերին ձեռք չտա, ուրեմն հենց կրծքերից ձեռք տա, տատս ասում էր, ուժս կպատի, դե կին է, հետո գնում են, Փաշան համաձայնվում է, գալիս են, կանգնում են հրապարակում, այս Թուրքի պահլևանը մոտենում է, որ պապուս վրա քրոջը իբր թե մեջքի վրա պարկացնի, բայց չի զգում ոնց, ինքն է պարկում գետնին, ոտքերը սենց ծալվում են, հինադրած մորուքն էլ պտտում, մտցնում է բերանը, այս Թուրքի Փաշան զարմանում, ասում է, այսքան պտտվել էինք սաղ գյուղերով մեկ, ասում է, ես սենց բան չէի տեսել, այս պահլևանին հաղթող չէր եղել, դրսնում է Թուրքի շալ, այդ ոսկին լցնում է այդ շալի մեջ, ասում է, առաղջի ջան, ես քեզ հալալա, իսկական իրական պատմությունը, ես անընդհատ ասում եմ, ուրեմն ոսկիները, ես կուտեք մեր ոսկիները, պատմությունը ոսկիների մասին, սա իրական պատմությունը, որ սերունդ հասելա ինձ, բայց բոլոր սերունդներին մեկը հետաքրքրվում է ոսկին ուրա, դու շատ գաղափարային աղջիկ ես, իմանում ենք մերկանտիլ, շնորհակալություն, շատ լավ պատմության համար, շատ լուսավոր և ծիծաղելի, նաև իմաստուն, հա, որ կապչունի կին թե տղամարդ, արյուծն արյուծ է եք թե արու, և հետաքրքիրը, ինչպես է պատահել, որ խնձորը ծառից շատ հեռու է ընկել, և հայտնվել է պետական համալսարանի միջազգային հարաբերություններ բաժնում, ոչ թե Փառք Աստծո Թատերական ինստիտուտում. Շատ լավ ասացիր, Փառք Աստծո, դե ես գիտեմ, որ մենք անկեղծ եմ ասում, առանց ձևականությունների մենք երբևէ արգելք չէինք դրել բեմայի առաջ, որ ինչ մասնագիտություն պիտի ընտրես, կամքը իրեններ, ընտրությունը իրեններ, և ես սաթիկում էին ուրախացանք, որ ինքը չընտրեց թատրոնը, ինչու մի շատ պարզ պատճառով, որովհետև դերասանի կյանքը շատ բարդ կյանք է, անշնորհակալ, ես կասեի, նաև
Որևէ արգելք չի եղել ես անկեղծացում ինք իր նախասիրությունը շատ երկար պրպտումների մեջ է։ Պալիտրան ոնց որ ասեմ մասնագիտությունների շատ մեծ է եղել։ Ես հիշում եմ երևի 10 տարեկանից սկսած կարդում էի գրքեր ընթիվան համար չէ ֆիզիկայի աստղագիտության մասին, թյուրը բաշով զրույի ոչ գիտեմ ինչ որ տանը լաբորատորիան։ Հետո ասենք ինչ վուլկանոլոգ, արխեոլոգ, հետո դրանից եկավ 13-14-ում նկարչություն սկսեցի արդեն լուրջ զբաղվել նկարչությամբ։ Այդ ընթացքում ասենք այդ դերասանուհի համիշտ կար, միշտ գալիս էր իմ հետ, բայց մի 2-3 անգամ թատրոնը փորձերի եղել եք իմ։ Ոայ, ես մեծացել եմ թատրոնում։ Դա է պատճառը, որ նա չի ընտրել այդ ուղղությունը, որովհետև տեսնելով բարդությունը։ Բայց որ իմ հետաքրքրությունն էր, ես վախենում էի։ Հետո ինչ որ եղավ նենց, ոնց որ այն մասնակիտությունը ասում է, հնարավոր չի ասենք լինել այսինչ, ես դարձա հենց այդ ինչը, ինչը որ հնարավոր չի, բայց հիմա հասկանում եմ, որ իմ ընտրած մասնակիտությունը դերասանությունից հեռու չի, եթե դերասանը թատրոնում է դերասանությունը, ես պետական մասշտաբի դերասան պիտի դառնա։ Շատ խելացի դատում է, ես ձեզ ասեմ։ Այստեղ ամեն շատ կրեատիվություն կա մասնագիտության մեջ, թեկուզ ասենք նույն իրավունքի կամ այդ հարաբերությունների, բայց մեծ ստեղծագործությունը ու այստեղ մասշտաբի տարբերությունը ժամանակակից թատրոնը ունենք դեստեր եք։ Ուղղակի մի տարբերությամբ մասշտաբը ձեր թե ֆինանսական թե գործնական շատ ավելի մեծ է լինելու եւ պետական մասշտաբով, բայց հանդիսատեսը ձեր այդքան մեծ չի լինելու, որքան որ բեմում խաղացող դերասանին է, բայց ամբողջ երկիրը, չէ, այդ ապարատի հանդիսատեսը իրանից է կախված։ Բայց պակաս փառասեր չէ ձեր աչիկը, ես ձեզ ասեմ։ Ռիմ, իսկ ընդհանրապես կողքից երբ գնում ես ներկայացման, կարողանում ես դատել քո ծնողներին օբյեկտիվորեն ուղղակի որպես հանդիսատես։ Հա, ես շատ խիստ հանդիսատես եմ ու երբեք չեմ թաքցնում ներկայացումներ կան, որ կա ներկայացում, որ ընդհանրապես չեմ տեսել նույնիսկ մամայի պապայի, որովհետև արդեն թեման ու այդ հնությունը ինձ արդեն դուր չի գալիս։ Նոր սերունդ, ի՞նչ թեմա է, որ հնությունը բարկացնում է։ Կենցաղային ներկայացում, չեմ ուզում անունը տամ, այդ ներկայացմանը չեմ եղել։ Կա ներկայացում, որ ուղղակի հիանում եմ, ես հիշում եմ մամաս խաղում էր Չարենցի ուղիչ տունը ներկայացումը, պապան էլ էր խաղում, մամա խաղում էր Արփենիկ Չարենց։ Ես այդ ներկայացումը որ տեսա, չգիտեմ, երևի 2 տարի դրանից հետո ասես փշակաղված ման էի գալիս։ Ու այդ ստիպեց ինձ, որ ես նկար նկարեմ, մաման շատ ասիրում դեղին քրիզանտեմներ։ Այդ ժամանակ ես փոքր էի, չթաքցնեմ, ասենք 13-14 երևի, ու բնականաբար ասենք փոքր աղջիկ այդ քան փող չի ունենա, որ մաման ինչ-որ մոտ մեծ բուկետ առնի, ոչ էլ ուզեցի իրանից ուզել, ոչ էլ իրանից ուզել։ Ես նկարեցի դեղին քրիզանտեմներ ու կապույտ թղթի վրա կպցրեցի իրանց, ու այդ տեղը, որ մաման ուզում էր կապույտ թղթով փաթաթված դեղին քրիզանտեմներ ու նվիրեցի իրան, այդ աստիճան ես ազդվել եմ։ Ես հատ լավ հիշում եմ այդ օրը։ Ինչ գեղեցիկ, իսկ հետաքրքիր Արթուր, դուք հասցնում եք եւ նվիրում եք առհասարակ դեղին քրիզանտեմներ կապույտ թղթով փաթաթված ձեր ջրահար սաթենիկին։ Ես շատ կուզեի այդպեսին լինել, բայց ցավոք։ Բայց չեք, շատ լավն է։ Հետաքրքիր, տանը ինչով եք զբաղվում, երբ միասին եք, բացի այն, որ սաթիկը համակարգիչը պինդ գրկած ձեզ չի թողնում մոտենալ, ընդհանրապես միասին ինչ-որ բան պատրաստել, ասենք ամենադժվար բանը միասին աշխատել։ Արևածաղիկ ուտել միասին, ինչ-որ փոքր։ Չէ, միասին աշխատելն է։ Մենք այդպեսի փորձ ունեցանք մի ներկայացում, որտեղ երկուսով ենք, հա, գիտես, երևի ինչ-որ փոփոխություն չէ, մի քիչ իրարից հանգստանալ է պետք երբեմն, չէ՞։ Տանը միասին, թատրոնում միասին, ինչ-որ իրական բանի զգացողություն ես կորցնում, ինչ-որ իրականության եւ խաղի զգացողությունն ես կորցնում, բայց փառք Աստծո, գիտես, ես շատ եի վախենում, որ այդ առաջարկը, հա, միասին խաղալու երկուսով, ես կարծում եմ, որ մենք գլուխ չենք անի այդ ներկայացումից։ Համարում թեման չէ։ Մենք միասին շատ ենք խաղացել, բայց այս դեպքում մենակ միասին ու լրիվ մենակ միասին եւ ձեր մասին էր կոպիտ ասած, որովհետեւ կին տղամարդ հարաբերություններ եւ ես հիշում եմ այդ ներկայացումը, շատ ռոմանտիկ ու ֆուզիչ ներկայացում էր, բայց ահա որ բարդ է այդ Եթե գիտես, ոնա ասենք երբեմն որ ներկայացման ժամանակ ինչ որ բան չի ստացվում, հա, քեզ մոտ, ոնց որ ասենք վատ բարոյի մոտ դուրս ես գալիս, ոսպես կոլեգաս էր մեղավոր, չէ՞։ Իսկ հիմա չես կարելի։ Չէ, հիմա արդեն ասում ես, ախ, այն օրը, որ ես բանակից եկա ինստիտուտ կամ բակառակ։ Չէ, իրոք դժվար է, բայց թու ես աչքով չտամ, բայց կարողանում ենք մեր այդ
Cunțin asum luțe cașele, Իրականում ասեմ, միասին պատրաստելու պահը, այս դեպքում մենք միասին պատրաստել, Արտուրը շատ է սիրում։ Այսինքն, որ մենք շատ տարբեր ենք իրարից, սարսափելի տարբեր ենք։ Հա։ Եթե սատկը կրակա ես ջուր եմ, եթե ես եմ կրակ ինքնահանգստ իմ կրակա, այսինքն մեր բնավորության եւ էմոցիաների, հա, այդ բանով, առումով շատ տարբեր ենք, բայց գուցե հենց այդ պլյուս մինուս նոր ճիշտ արդյունք է տալիս հրաշալի։ Գիտեք, ցավոք սրտի ժամանակը քիչ է, բայց ես ուզում եմ անպայման խոսենք հենց Ռիմայի ծննդյան օրվա մասին, ինչ փոխեց ձեր երկուսի կյանքում, որովհետև ես գիտեմ, որ դուք ապրում եք նրանով եւ նա ձեզ համար է գերագույն ստեղծագործություն ձեր կյանքի։ Միանշանակ։ Մարտի 9-ը, ձեր ամուսնությունից 2 տարի անց ինչ փոխեց։ Այնքան հետաքրքիր է, երբ որ արդեն ծնվեց, բժիշկը ինձ հարցրեց, ասեց ուզում եք երեխային գրեմ մարտի 8-ին ծննդյան օրը։ Ես մարտի 9-ի երեկոյան գիշերը ժամը 1:00-ից էր։ Ես բնականաբար չգիտեի ժամը քանիսն է, բայց շատ լավ հիշում եմ, որ ուժը ես հավաքեցի ու ասեցի, ես իսկ այսօր արդեն ամսի քանիսն է, ասեց արդեն ամսի 9-ն է, որովհետև 12-ն անց է, 1:30-ը, բայց եթե կուզեք կգրեմ 8-ին, ասեցի չէ, ուրեմն գրեք 9-ին։ Դա որտեղ է 9-ը։ Որովհետև ինքը 9-ից իսկապես 2 տոնք ունենար եւ մարտի 8-ը առանց ինքը նշենք եւ ամսի 9-ը։ 9-ը, ճիշտ է։ Բայց իսկապես ես հիմա ասենք իմ կյանքը ոնց որ թե սկսվել է Ռիմուլիկից։ Իսկ ինչու անու դրեցիք Ռիմա։ Բայց ինձ ասել էր, չի ասես Ռիմուլիկ, ներեցու։ Ներեցի։ Իմ մամայան անունը։ Հասկացա։ Արդյոք մամա։ Որպես տատիկին։ Հա, տատիկ շատ է։ Ինչ շատ մանա տատիկին։ Ահա բնավորությամբ էլ։ Ամեն ինչ։ Եվ որ ինքը հրաշքը։ Եվ որ բոլոր են հատկությունները, ինչ որ ուներ մայրս, ոնց որ ժառանգած լինի, եւ բարությունը, եւ ձերքի շնորհքը ֆանտաստիկ չափի զգացում ունի ամեն ինչում։ Եվ առաջին քայլերը անգամ Ռիմայի դուք ֆիքսել եք, ահա այսպեսի փոքրիկ պատվոգիրով։ Գիտեք ինչն է հետաքրքիր, Ռիմա, ասում են դերասանների ընտանիքները, կա թյուր կարծիք, թե դերասանների ընտանիքները անկայուն են, անհաստատ, բայց գոնե իմ ճանաչած բոլոր դերասանական ընտանիքները հատուկ կայունությամբ են առանձնանում, եւ դուք այսօր ձեր ընտանիքի մոդելը ձեր մեջ ունեք արդեն։ Անպայման, օրինակ, չգիտեմ, ճիշտ եմ միշտ էլի ասում, եկա վեճեր են լինում, բաներ են լինում, բայց հենց դրան մայր ընտանիքի ամրությունը։ Ես միշտ կուզեմ, որ ասենք, օրինակ իմ ամուսինը ապակա, իմ պապայից շատ հատկություններ ժառանգած լինի, ինքը բացառիկ ունակություն ունի մարդուն լսելու։ Կարող ինքը, ես ինչ որ բան ասեմ, ծրված լինի, այդ պահին ինքը չկենտրոնանա դրա վրա, բայց ես միշտ իմ պապայի հետ, ուզում եմ պապայից վախենալ, այդ որն է։ Աբսուրդ է։ Ես իմ պապայի հետ չգիտեմ, դպրոցական տարիքից ինչ խնդիրներ եղել, անիշտ լրիվ անձնական բաներ, մամայն է չէ, պապայի հետ։ Հա։ Ու պապան հետ կորչում։ Պապան, չգիտեմ, իմ համար սենց լիքը բաներ կա, բայց համարյա թե իմ համար նա սենց իդեալականի պես ինչ որ մի կերպարը, իմ պապայի կերպարը, ու ինքը շատ կարևոր է, ու հենց ինքն ամեր ընտանիքի հենասյունը։ Դե մամային չեմ ասում, մամաները բոլոր ընտանիքներում են, մամաները այդ ամեն ինչը ստեղծողն են, այդ սյան շուրջը կառուցողն են, բայց այդ հիմքը ոնց որ պիտի պապան լինի ու իր ճիշտ վերաբերմունքը իր երեխաների, իր կնոջ նկատմամբ, չգիտեմ։ Գիտես, ես 100% ով քեզ հետ համամիտում, ես էլ եմ այդպես մտածում, բայց Սաթիկ, դուք որպես փորձառու եւ տարիների վեր խնդիրներ հաղթահարածքին, հա, ի՞նչն է ընտանիքի եւ համերաշխության առաջին կարևորագույն նախապայմանը։ Ուֆ, ինձ թվում է Նազենի, ուրեմն սերը կարևոր պայման է ընտանիքի գոյատևման, երջանիկ լինելու շատ կարևոր պայման է, բայց ընտանիքում նաեւ պետք է լինի հարգանք։ Ու դիմացինին հարգելու կարողություն, դիմացինի անհատականությունը գնահատելու կարողություն։ Ես կարծում եմ շատ կարևոր պայմանը։ Մեզ մոտ հաճախ ընտանիքներ ինչ են, որ ասում են, «Ա, դու քինես քո տեղը գտի, քո տեղը իմացի»։ Ինչ որ տարօրինակ երկրորդ կարգավիճակում է լինում։ Երկրորդ պլանի, հա, շատ ընտանիքում բոլորը պիտի կարևոր լինեն, ընտանիքում բոլորը առաջին պլանում են։ Բնականաբար չեմ ուզում ծեծված ասել, դե ընտանիքի գլուխը տղամարդն է, տոտը, երեխան, քինը պետք է լսի, բնականաբար է։ Եթե որ ընտանիքում կա հարգանք,
մեկը մյուսի նկատմամբ եւ սեր այդ բոլորը ամեն մեկը իր տեղը գտնում է վեճերն են հարթվում անցնում դժվար պահերն են հարթ երբ որ կա հարգանք ես շատ կարևորում եմ դիմացինին հարգելու կարողությունը լսելու կարողությունը իսկ ամեն ինչի հիմքում սերն է ծեր նշած բոլոր հատկությունները ունի Արտուրը Կարապետյան տան հայրը ընտանիքի սյունը ինչպես նշեց իր աղջիկը Արտուր ձեր բանաձևը հա երջանկության Ես կարծում եմ, որ ընտանիքում, ընտանիքի փոխհարաբերությունների մեջ ամեն մեկ պետք է վարվես այնպես, ինչպես կուզես, որ իրենք վարվեն քեզ հետ։ Որովհետև եթե ես գիտեմ ինչ է նշանակում փոքր ժամանակ չունենալ, այսինչ բան, ասենք, չունենալ հեծանիվ, չունենալ չմուշկներ, դահուկներ չունենալ։ Բոլորս գիտենք, թե դա ինչ բան է, չէ՞, փոքր ժամանակ։ Հիմա ես հասկանում, եթե դու, եթե Ես այսպես առաջնորդվում եմ այս բանով, եթե ես ունեմ այդ հնարավորությունը անելու իմ ընտանիքի անդամների համար մի բան, որ իրենք շատ են ուզում, ես անպայման դա անում եմ։ Բայց եթե չունեմ այդ հնարավորությունը անելու, մենք հասկանում ենք իրար, ու ամենակարևորը այդ միմյանց հասկանալու կարողությունը ունենալ նաև դա պահպանելն է, այսինքն այնպես չլինի, որ գայանպա, որ չէ, ես ես եմ ուզում, եթե չունես այդ հնարավորությունը, այսինքն, եթե ավելի ընդհանրացնեմ, միգուցե հրաժարվի նրանից ինչ քեզ տրված չի, հա, Համենի դեպս աստվածաշնչյան ոսկե կանոնը ամենակարևոր դիմացինի տարային ինչ կուզես որ քեզ անեն, ինչպես որ քեզ այն շնորհակալ եմ որում այսպեսի մեր ընտանիքում աչքով չտամ նորից թութու կա այս փոխմբռնման բանը ես հավատացեք անկեղծ իմ ասում սա ինչո գլուխ գովալու բան չի ուղղակի մենք երեքով կարողանում ենք պահպանել ինքներս մեզ համար մեր կյանքի համար։ Շնորհակալ եմ անչափ, ժամանակս անցել է արդեն, վաղուց սպառվել է եւ ինձ չորս կողմից այսպիսի բաներ են անում, որ ավարտեմ, բայց ես լսում եի անվերջ ու ուզում եմ ավարտել Ռիմայի պատմվածքի խոսքերով նորից, որ Կարնանը զանգում են զանգերը եւ մթնշաղին հողի տակ արդեն ինչ-որ աշխուժություն էր տիրում։ Հիշում եք, չէ՞, հասկի պատմությունը։ Նրանք արդեն արթնացել էին։ Անցավ ժամանակ, ծորենի ծիլերը սկսեցին մեծանալ, հիմա արդեն կարող ենք տեսնել, որ դաշտը ծածկվել է կանաչ ծիլերով։ Քամին փչում է եւ ծորենի ծիլերը օրորվում են։ Դաշտի ծայրին գտնվող ծառը ծաղկել է կաթնագույն թերթերով։ Ես ես մաղթում եմ կաթնագույն թերթերով ծաղկած ծառեր եւ ծառներ կասեն գրաբարում, հա, եւ բազում կանաչ ծիլերով ծածանվող դաշտեր։ Եվ ավարտում եմ այս խոսքերով. Սերը անսահմանափակ երջանկություն է սահմանափակ ժամանակի մեջ, այնպես ինչպես մեր հաղորդումը կհանդիպենք։